սրանք որ խոսում են ինքնիշխանությունից, մարդու լաց է գալիս։ Խոսում են Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը, Պարսկաստանը, բոլորը, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բոլորը խոսում են, Հայաստանը չկա այդ ամեն ինչի մեջ։ Մոլորեցնում են հասարակությանը։ Այդ հեքիաթները, վիզայի ազատականացումը ազնիվ չէ ոչ միայն Մոսկվայի, այլև մյուսների հետ, ճիշտ եմ հասկանում։ Բոլորի հետ, այո։ Չեմ ասում, ասում CV-ի կեմը, ինչ որ տպել է կերտիկ է, որտեղ դաշնակցությունը փաստաթուղթ, եթե նպատակարար է գտնում հրապարակումը։ Այո, կան մարդիկ, որոնք այդ գլխավոր նպատակների չեղվելով իրենց համար թիվ 1 քննի սարքում են ներքին մրցակցությունը։ Գիտեք, ես քանի տասնյակ տոննա մարդիկ եմ տեսել, որոնք շաբաթը մեկ փայլատակել են, հաջորդ օրը մոռացվել է։ Հա, հեղափոխություն, մեկ, արտահերթ ընտրություններ երկու, թե հերթական ընտրություն։ Բոլոր գործիքները ուժի մեջ։ Առաջնային փողոցային պայքար, սպասենք թե ոչ։ Թե ես չասեցի ընտրությունների մասնակցելու ենք, թե չէ ասեցի, պետք է պատրաստ լինեն։ Այո, արտահերթ ընտրությունների դեպքում Փաշինյանը չպետք է լինի վարչապետի պաշտոնակատար։ Քաղաքական լիդերությունը փողկապի մեջ չէ, կամ վեղարի մեջ չէ։ Հայաստանը բաժանվել է արևմտամետների ու ռուսամետների երկու մեծ ճամբարի։ Երկու կողմն էլ միևնույն համոզվածությամբ պնդում են, որ իրենց ասածն է բխում պետության շահից։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր այս ֆոնին իշխանությունն ու դիմությունը կարծես պաուզա են վերցրել ու ինչ-որ բանի են պատրաստում։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյան, բարի գալուստ կիզակետ։ Բարև։ Պարոն Մանուկյան, այս ներքաղաքականից էլ սկսենք, այ երևի։ Այ ինչի են պատրաստում ձեր կարծիքով իշխանությունն ու դիմությունը եւ ինչ սպասել արդեն եկած աշնանը։ Չէ, իրականում ընդդիմության դեպքում սպասողական իրավիճակ չէր, այսինքն այդ ավանդաբար ձևակերպում կա, չէ, ամառային արձակուրդներ, բան, ընդդիմության դեպքում կարող են վստահեցնել նույն դաշնակցության պարագայում, որով մեկը արձակուրդային տրամադրություններով չէր եւ այդ տրամաբանությամբ չէր գործում, այս ամիսներին, երկու ամիսներին այնքան կազմակերպական, քաղաքական աշխատանք կար, որ քիչ ծրփելու ժամանակ չկար։ Ինչ կհետևի դրան, իդեպա, շատ այդ կազմակերպում, այն քաղաքական գործընթացներում առավել ակտիվ մասնակցություն։ Իդեպ այդ բաժանումը, որ արեցիք, չեմ կիսում այդ տեսակետը, որ հասարակությունը բաժանված է։ Ուղղակի մի շրջանակ կա, որ այսօր ոսկե սարեր խոստանալով, մանանախ խոստանալով դեպի Եվրոպա այսպես ընթացքի քարոշցություն է անում, զուգահեռ շատ տոտալ հակառուսական քարոշցություն է անում, մոռանալով ազգային շահերի իրական սպասարկումը, եւ ինչ որ մի շրջանակ էլ կա, էլի որ քույր այսպես ասեմ պրոկրեմլյան քարոշցություն է անում, բայց բուն քաղաքական, հասարակական շատ ավելի լայն շրջանակների այսպես ելակետը Հայաստանն է, հայ ժողովուրդն է, հայ ժողովրդի շահերն է։ Դրանով նաև ածանցվում է, թե այդ պայմաններում որն է ավելի ձեռնտու Հայաստանի։ Պարզապես մի բան, կարևոր բան կա, որ արևմտամետ պայմանական ասեմ շրջանակների համար այդ ոսկե մանանախ խոստանալու ընթացքում, ոսկե սարեր խոստանալու ընթացքում մոլորեցնում են հասարակության։ Այդ հեքիաթները, վիզայի ազատականացումը, որը նույնիսկ այսօր Եվրամիության անդամ երկրներից շատերի այդ մեղմացումները, մինչև վերջի Եվրամիության այդ ինտեգրացումը դեռ տեղի չի ունեցել, չհաշված նույն Վրաստանի դեպքը, նույն Մոլդովայի դեպքը, որ բան է, որը տեսանելի չէ։ Ահա, վիզայի ազատականացման, լավ, պայմանական ասեմ, վիզայի ազատականացումը 100% է, Երևանից ամեն մեկը կարող է Հայաստանի Հանրապետության կապույտ անձնագիրը վերցնել, նստել Իգնատիր, թռնել Բեռլին կամ Փարիզ, բայց դա, այսպես ասեմ, գնա Փարիզ ցածր աշխատավարտ կամ սոցիալական ցածր հնարություն ունեցող մարդը ի՞նչ է անելու։ Այդ 20 թվականին հիշում եք, Սահմանադրական Հանրաքվեի առաջին օրերի Նիկոլ Փաշինյանի հիմնական թեզն էր. գնանք Միլան, սուրճ խմենք, ետ գանք։ Այո, կար։ Բայց նույն Վրաստանի դեպքը ցույց է տալիս, որ Եվրամիության հետ հարաբերությունների ջերմացման, սերտացման ընթացքում, այդ փշի-փշի անելու ընթացքում
Եվրոպան ունի արևմուտքը ունի շատ հստակ քաղաքական հաշվարկներ։ Ռուսաստանից ամբողջական հեռացում, շատ հաճախ սեփական շահերի ստորադասում, որովհետև այն ինչ որ կատարում է այսօր հարևան Վրաստանի հետ, այն վերաբերմունքը ճնշումը, որը կա արևմուտքի կողմից, ամբողջովին որևէ տրամաբանության մեջ չտեղավորվում։ Իրականում այդ ամբողջ պատմությունը, որ կար օտարերկրյա գործակալների հետ, օրենքի հետ կապված, ինչ էր արել Վրաստանը, Վրաստանը վերցրել էր դեռ 30-ականների Միացյալ Նահանգների ընդունած օրենքը, հետո եվրոպական շատ երկրների կողմից ընդունած օրենքը, ավելի մեղմացած տարբերակով ինքն էր փորձել ընդունել որպես օրենք։ Լավ, պարոն Մոնիկան, ինչ եք դուք առաջարկում, այսինքն օրինակ դաշնակցությունը կամ խորհրդարանական դիմությունը կամ կոնկրետ դաշնակցությունը, որտեղ է այդ պարագայում Հայաստանի ապագան արտաքին առումով մնալ այնտեղ, որտեղ ենք, որովհետև իշխանությունն ու ձեր ասած պրոարևմտյանները ասում են, որտեղ այնտեղ, որտեղ ենք, մեզ խապեց, մեզ այդ մեր թշնամու հետ դաշին կնքեց եւ այլն, գիտեք այդ շարքը։ Այդտեղ մնանք, ձեր առաջարկը ո՞րն է։ Առաջարկը շատ հստակ է, մենք ունեցել ենք 1-11-ից ավել շրջան, երբ որ մնալով այդտեղ ձեր ձևակերպում շատ ամուր դիրքերով ենք մնացել եւ մեր անվտանգային համակարգը պաշտպանված է եղել, որը չի խանգարել նաեւ արևմուտքի հետ ունենալ սերտ հարաբերություններ, նույնիսկ արդեն արևմուտք Ռուսաստան հակամարտության պարագայով ունենալ սերտ հարաբերություններ, ունենալ ռազմաքաղաքական տարբեր տնտեսական մշակութային հազարու մի տեսակ հարցերում համագործակցության տարբեր ձևաչափեր, բայց դրա համար այսօր բացակայում է Հայաստանի դեպքում մի կարևոր գործոն՝ ազնիվ հարաբերությունների հարցը, որովհետև այդ իմ հիշատակած 1-11-ից ավել այդ արտաքին քաղաքականության պարագայում Բրյուսել, Վաշինգտոն թե Մոսկվա Հայաստանին վերաբերվել են որպես վստահելի գործընկեր, Հայաստանին չեն վերաբերվել որպես ամեն մեկին հաճելի բան ասող, բայց իրենց թիկունքում այլ պայմանավորված ունեցող երկիր, եւ ի վերջո Հայաստանին վերաբերվել են որպես սեփական շահերով հանդես եկող ամուր արտաքին դիվանագիտական հարաբերություններով երկրի վրա։ Ճիշտ գտնում, ազնիվ չէ ոչ միայն Մոսկվայի, այլև մյուսների հետ, ճիշտ եմ հասկանում։ Բոլորի հետ, այո։ Այդ դեպքում Փաշինյանի վերջին ասուլիսի հայտարարության մասին ինչ կասեք, հիշում եք Պուտինի հետ կապված հայտի դրվագը, որը շատ քննարկվեց Հայաստանը, որ չպետք է Ռուսաստանի հետ խոսել այդպիսի, օրինակ Ռուսաստան, այդպիսի բառապաշարով, հարգանքով, եւ այլն, շատերը սա դիտարկեցին վերադարձ Ռուսաստանի գիրք, եթե հեռացրեք, սա ի՞նչ է։ Իրականում այդ ասուլիսում ես չեմ կիսում այդ տեսակետը, որ Ռուսաստանի գիրքն ընկնելու ինչ որ փոփոխություններ իր քաղաքականության մեջ, որովհետև տեսեք, նույն սահմանազատման, սահմանագծման հետ կապված, չէ՞, այս 4 տարիներին այնքան վերիվարումներով է անցել Հայաստանը, շապատը մեկ քաղաքական գիծ փոխելով է անցել Հայաստանը, որ ուղղակի չես կարողանում պատկերացնել, թե լավ ավելի անմիտ քաղաքականություն կարող է որևէ երկրի ղեկավար։ Նույն սահմանազատման, սահմանագրման հետ կապված Հայաստանը խոսել է 1 Բրյուսելով, 1 Վաշինգտոնում, 1 Մոսկվայում, հետո գնացել է նորից էլի Վաշինգտոն, հետո փոխել է, հետո եկել է, հիմա ռուսական կողմն է դրա մասին ավելի ակտիվ խոսում, Փաշինյան իր ասուլիսում հստակ մերժներով մերժում է, բայց այսինքն մեր արտաքին քաղաքականության ամենախայտառակ մի հատ փոքր դրվագ է, ինքը փոքրիկ դրվագ է, բայց շատ կարևոր բան։ Այսինքն մենք կողմնորոշում չունենք արտաքին քաղաքականության։ Արտաքին այդ կողմ գիտենք, չէ՞, ասենք չգիտեմ, Վրաստանը գնում է այս կողմ, Թուրքիան այն կողմ, եսին երկրներ տարբեր, մենք ու՞ր ենք գնում, այդ չունենք, չգիտենք ու՞ր ենք գնում կամ մնում։ Մի հայտի պատմություն կա, մեր ընկերներից մեկի հետ կապված, ասում են, սա այս կազմակերպությունից դուրս է եկել, ասել հարցրել է ինչի, ասել է, որտեղ ասել է այդ կազմակերպության սկզբունքների հետ իր դիրքորոշումները չի համակնում։ Լավ, ինչ ես ուտ խոսում, ոչ ինքը դիրքորոշում ունի, ոչ էլ այդ մի կազմակերպությունը սկզբունքներ ունի։ Հիմա նայեք, փոքր դրվագ ասեմ, ինչքան, այսպես ասեմ, խարխուլ արտաքին քաղաքականությունը, Հայաստանի Ադրբեջանի միջև այսօր սեղանին դրված փաստաթուղթը, որը բանակցվում է, ընդ որում բանակցվում է երկու երկրների միջև, չկա որևէ միջնորդ,
փաստաթղթի եզրափակիչ կետով պատրաստ լինելու դեպքում ստորագրվում է 3 օրինակով՝ հայերեն, ադրբեջաներեն, անգլերեն։ Սա է սահմանազատման հանձնաժողովի այդ կանոնակարգ նախագիծն է, որն էլ ասում է, որ պետական սահմանագծի անձնական արձանագրություն նկարագրությունը, ինչպես նաև դրա հավելվածները կազմում են հայերեն, ադրբեջանեն և ռուսերեն։ Մի փաստաթուղթը կազմա հայերեն, ռուսերեն, հայերեն, ադրբեջաներեն, անգլերեն, մեկը հայերեն, ադրբեջաներեն, ռուսերեն, այսինքն այնքան խառնաշփոթ է ամեն ինչի մեջ, օրինակ երկու երկրների միջև փաստաթուղթը, ինչի է ռուսերեն, այն մեկը ինչի է անգլերեն, սա ամբողջությամբ խորհրդանշում է մեր արտաքին քաղաքականությունը, այսինքն արտաքին քաղաքականության խորհրդանիշը, երբ որ տարածաշրջանը երում էր ամեն օր, սովորական մեր հայրենակից առավոտը արտանում էր, հեռախոս աչքերը բացում էր, հեռախոսով նայում էր Իսրայելը Իրանին է խփել, թե Իրանը Իսրայելին է խփել, թե Սիրիային է խփել, թե Իրաքն է, թե Թուրքիան է, երկրի ամբողջ ղեկավարությունը, այդ թվում արտաքին քաղաքական ղեկավարությունը արձակուրդներից դուրս էր գալիս, կամ ամենա, այսպես սրանք, որ խոսում են ինքնիշխանությունից, մարդու լաց է գալիս։ Նախորեի Իրանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը պաշտոնապես խոսել է Հայաստանի տարածքային ամբողջականության մասին Ռուսաստանի դեսպանի հետ։ Մենք չկանք այդ ամեն ինչում։ Եվ նույն, այսպես ասեմ, նոյեմբերի 9-ի փաստաթղթի կետ 9-րդ կետի պահանջը, որ նորից վերաթարմացնում են, կոմայի միջից հանում են, խոսում են Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը, Պարսկաստանը, բոլոր Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բոլորը խոսում են, Հայաստանը չկա այդ ամեն ինչի մեջ, նույնիսկ մերոնց հետ չեն բանակցում, մերոնց մեղակ ես դրա դա չակերտա, որ ասեմ, որտեվ այսօր իշխանությունը հաստատ մերոնք չէ։ Մամարունյան, տեսեք, Փաշինյանը ճիշտ է խուսափեց այդ հարցին ուղիղ պատասխանելուց, այսպես ասեմ, հայերեն ժողովրդական ազատ չկպավ ձեր կուսակցությանը, բայց այդ թեման մերձիշխանական շրջանակներում վերլուծական, տաղավարներում դեռ շարունակում է շրջանառվել, խոսքը այդ հայտնի կամ անհայտ շրջաբերականի մասին է հույդա, հիմա դա կեղծիք է, իրական է, ձեզ դրա վրա նաև հիմնվելով առանց դրա էլ են ասում, մեղադրում են ռուսամետության, պրոկրեմլյան լինելու մեջ, ասում են խոսում եք ինքնիշխանությունից, բայց կարծես թե տակից Հայաստան ուզում եք տանել միութենական պետություն, ես ասեմ այն բոլոր մեղադրանքները, որ հնչում են ամեն օր տարբեր տեղերում, տարբեր շրջաններում։ Այդ այդ թուղթը, որը դրել է ԿՊ-ի պաշտոնաթերթ Սիվիկը, ինքնին մի քանի հարցեր է, հարց առաջին, եթե պայմանական եմ ասում, եթե դա իրական է, Սիվիկի որտեղ է հայտնում, 1.5 մարդով խմբագրությունը այդքան հետախուզական հնարություններ, որ բանան է։ Երկրորդը, այն մանիպուլյացիա, որ այդ հետաքրքրության համար ամբողջական կարդացել եմ, ամբողջական մանիպուլյացիա է, երբ որ ամբողջ տեքստը կարդում եք, չգիտեմ, տեքստը իրական է, ճիշտ եմ հասկանում։ Ես չեմ ասում իրական։ Հա, չեք ասում, շրջաբերական է։ Ես ասում, ուղղակի հետաքրքրության համար ստացի կարդալ։ Իրականում։ Չէ, բանական է, հստակ եսնենք բոլոր համար, եղել է նման տեքստ, թե ոչ։ Հայաստանում հայ հեղափոխական դաշնակցության պաշտոնական բոլոր փաստաթղթերը, եթե հայ հեղափոխական դաշնակցությունը հարկ է գտնում, հրապարակում, այսքան, բայց որ կարդակ ամբողջությամբ, հետաքրքրության համար մի երկու ժամ ժամանակ է պահանջում, էլ բավականին ստարածավոր, կարդալուց հետո առաջին եզրակացությունը, ով էլ գրել է այդ տեքստը, սարսափելի հայասերը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տարածքային ամբողջականության Արցախի համար մինչև էր պատրաստ է պայքարել։ Իրականում ծաղկակախ, այսինքն իրականում ինչ արա Սիվիկը, 3 պարբերությունից ամենտեղից մի նախադասություն է վերցրել, փոխել է տեքստը, ի վերջո երկուսը էլ լրատվական ոլորտից են գերել հետել։ Եվ ստացվել է, որ դուք պրոկրեմլյան եք։ Պրոկրեմլյան էլ չի, այնտեղ անհասկանալի ինչ որ մեղադրանքներ են։ Հայաստանի ինքնիշխանությունը շրիշակից ներքև իջեցրած, աշխարհում որևէ անկյունում մարդատեղ չդրվող երկրի կարգավիճակի հասցնելուց հետո այս իշխանությունը, երբ որ խոսում է ինքնիշխանությունից, տարածքային ամբողջականությունից, ո՞վ է խոսում տարածքային ամբողջականությունից։ Այսօր Հայաստանի Հանրապետության 200
40 կիլոմետր տարածք օկուպացիայի տակ պահած, դրա մասին որևէ ծպտուն չհանող երկրի ղեկավարությունը, դուք այդ նույն ասուրիսի ժամանակ լսել եք մի բառ, որ խոսքը, որ գիտեք, ջերմուկում օկուպացրել են մեր երկրի, նստել են, որ մենք ուժով չենք բերելու մեր օկուպացված տարածքները, ուղի մեջ բերում, բայց ինչի՞ համար է, դիվանագիտական ճանապարհով են բերում, ինչի՞ համար է դա, ինչի՞ համար է նստած այդ աթոռը, մամուլը մի հարց է թեմա, խնդրում եմ շարունակությունը, հա մի հատ վերադառնանք սա նոր, ինչի՞ եմ ասում, տեսեք, միշտ սովորաբար դավադրությունների տեսությունը լիզ լավ գիտեք, ծնվում է գաղտնիությունից. Այսինքն հիմա եթե դուք դաշնակցությունը հայտարարի, որ այո, դա եղել է, բայց մանիպուլյատիվ է եղել, հիմա դուք չեք ասում դա եղել է, թե չի եղել, ես չեմ ասում, ասում եմ Civic M-ը ինչ որ տպել է կերտիկ է, որտեղ դաշնակցությունը փաստաթուղթ, եթե նպատակարար է գտնում, հրապարակում է, հա դու դա չեք հրապարակել, նման բան չեք հրապարակել, մեր ժամանակը ափսոս է, որ տեսեք ինչի համար եմ ասում, Civic M-ին այնքան անլուրջ են վերաբերվում, որ լրատվամիջոցների մեծ մասը հասկանում էր, որ հերթական մանիպուլյացիան է կատարվում։ Լայն տարածում գտավ, տեսեք դուք լրատվամիջոցը։ Լայն տարածում չի գտել, հարգելի ապա։ Քննարկում են ամբողջովին։ Ամբողջությամբ չեն քննարկում, այնքան չեն քննարկում, այնքան արհամարեցին Civic-ի այդ մանիպուլյացիան, որ նույնիսկ Civic-ի խմբագիրն, ԱԿՊ-ի քարոզիչը Ալեքսանդր Վաղը նեղացավ ամբողջ մամլուի շրջանակներից, բայց գիտեք, բանիտեղ չեք դրել մեր հրապարակում։ Այսքան։ Լավ։ Գանք նորից վերադառնանք ներքաղաքականին, ընդդիմության ներսում կարող եք ուղիղ ասելու անկեղծ, խնդիր ներկա նկատում խորհրդարանական կամ թե ոչ, որովհետև իմ տաղավարում օրինակ ձեր հարգարժան գործընկեր Արտակ Զաքարյանը մի օր ասաց, որ վերջերս ամեն դեպքում կան եւ որոշ անձին, ոչ բոլորը, օրինակ նաեւ երկրորդ նախագահի այսպես ճամբարից երբեմն քարեր են նետում հանրապետականի այգի, մենք չենք պատասխանում, որպեսզի ընդդիմադիր դաշտը բան չանենք, չպարակենք, ու իրենք իդեպ ասած պատրաստ ենք, եթե միասնական տեխնատուրի խնդիր առաջանա եւ օրինակ էլի առաջադրվի մեր մյուս գործընկերների կողմից տեխնատուն սատարենք ամեն կերպ, այ հիմա այս կողմը պատրաստ է օրինակ հանրապետականին առաջադրած տեխնատուրին սատարելու, այդ խնդիրները կան թե չէ, դուք նկատել եք Քիվեստյան բանակցությունների ժամանակ, երբ որ բացումն էր բանակցությունների, նստած էին համանախագահները, Միացյալ Նահանգների ներկայացները, Ալիևն էր նստած, Հայր Ալիևը, Ռոբերտ Քոչարյանը, Ալիևը մի 20 րոպե ելույթ ունեցավ, հիմա պատասխան խոսքը պետք է ասեր Ռոբերտ Քոչարյանը, ասավ ծրտե սերունդը ամեն ինչը չի հիշում էլ այդ հարաբերությունը, Ռոբերտ Քոչարյանը մի նախադասություն ասեց, ասեց, գիտեք, ես տասնյակ հազարավոր կիլոմետրեր կտրել եկել եմ այստեղ, որպեսզի ժամավաճառությամբ չզբաղվել, առաջարկում եմ անցնել բուն գործնական հարցերի, դրա համար ինձ ավելի լավը հարցնեք, օրինակ իմ ընտանիքում կան խնդիրներ, չէ, բայց այդ խնդիրները կախված նաև միասնական պայքարի ինչ որ հիմա առնով ճակատագիր է, ցանկացած փոքրիկ հավաքականության մեջ եղած խնդիրները բնականաբար առաջացնում են ինչ որ հետևանքներ, ցանկացած հավաքականության մեջ խնդիրներ կան, այսինքն եթե խնդիր չկա, տեսակետների տարբերություն չկա, դա մեռածա, մենակ մեռած երկու դիակ իրար կողմ դնեն, այդ դեպքում իրար մեջ խնդիր չեն ունենա, որովհետև երկուսն էլ մեռած են, տեսակետներ չունեն, ուղեղները կանգնած են, հիմա ինչ վերաբերում է լավ ցանկացած նույնիսկ ուսակ մեկ միասնական ամուր կուսակցության մեջ ժողովներում տեսակետների բախում կա, ուր մնաց ընդդիմություն ասած լայն հասկացության մեջ տեսակետների բախում չլինի, բնականաբար կա, բայց դա որևէ կերպ չի խանգարում եւ որևէ կերպ չպետք է խանգարի գլխավոր նպատակների, այդ է ասում, գլխավոր նպատակներ, այո, կան մարդիկ, որոնք այդ գլխավոր նպատակների չեղվելով իրենց համար թիվ 1 խնդիր սարքում են ներքին մրցակցությունը, մեր դեպքում կարող եմ ասել, որ մեզ համար այս ամբողջը, մեր ամբողջ էներգիան, կյանքը, ամեն ինչը զողության ենք դրել ոչ թե մրցավազքի մեջ ընդդիմադիր դաշտում լինելու, այլ մեր քաղաքական նպատակներին հասնելու, այս իշխանությանը հեռացնելու համար, այսինքն իշխանապողություն ոչ թե իշխանություն առաջերկրում, իրականում այդ որ ասում եք ներքին խնդիրներ, ես մի օրինակի վրա ասեմ, այդ մրցակցությունը մի քիչ շատ արհեստական է ներկայացվում, որովհետև նույն դիմադրության շարժումից հետո ամիսներ շարունակ հրապարակը երբ որ ազատ էր,
պարբերաբար ինչ որ նախաձեռնություններ են լինում եւ այդ բոլոր նախաձեռնություններին բոլոր մեր դաշնակցականները գնում կանգնում են այդ նախաձեռնության կողքը։ Այսինքն մրցակցություն չէ, որովհետեւ ցանկացած նախաձեռնություն, որը նպատակ է հրճակել այս իշխանության հերացումը կամ Հայաստանի քաղաքական համակարգի փոփոխությունը, դա կողք կանգնած է։ Երեք մի հարց էլ այդ թեմայով, բայց արդեն ձեր շրջանակից դուրս է, երեք սրբազան պայքարի ժամանակ հայտնի դարձած գործիչ քաղաքական հանրայինի եթերում, Սուրեն Պետրոսյանը, նորից վերադարձավ են մեղադրանքին, որը էլի են շատ հնչեցրել, ուղիղ տեքստով ասած, քանի Նիկոլ Փաշինյան չի գնում, որովհետև դուք ընդդիմություն եք, դուք եք իրարը դերվի ձեզ ընդհանական։ Էլի մեջ բերեմ Ռոբերտ Քոչարյանին, գիտեք։ Հասկանում եմ, մեջ բերեք, բայց սա իր տեսակի է։ 10000 կիլոմետրեր չասեմ, բայց առնվազն մի քանի կիլոմետր քայլելով կտրել եմ Հանրապետության փողոցից, գալու եմ Տաղավար, որպեսզի ժամավաճառությամբ չզբաղվեմ։ Բայց մեն ինքը չի ասում, կանեք։ Չէ, չէ, լավ է, այսինքն շատ անլուր բաներ մասին ես սովոր չեմ։ Գիտեք, ես 30 տարի առնվազն, 34 տարի առնվազն 80 թվականից համար եմ քաղաքական, դրանից առաջ էլ նույնիսկ դպրոցական կյանքում ակտիվ հասարակական գործունեության մեջ եմ եղել։ Գիտեք, ես քանի տասնյակ տոննա մարդիկ եմ տեսել, որոնք շաբաթը մեկ փայլատակել են, հաջորդ օրը մոռացվել են։ Ես ձեզ կարող եմ մինչև վաղը առավոտ անուններ ասել, որոնք անունը դուք լսած էլ չեք լինի, բայց կարող եմ ասել ընդդիմության փորձել առաջնորդ լինի, պատգամավոր է եղել, կուսակցություն է ստեղծել, սա է ստեղծել։ Իմ ցավոքսը հիմա շատերը չեն էլ բանանում, իմ 55 տարվա կյանքում ես շատ այդպես գործիչներ տեսել։ Հիմա ոչ Սուրեն Պետրոսյանը, դա պետոն որ կանչում է, ուրեմն մի բան կար էլի որ կանչում է, լավ, ոչ հարցազրույցը տվել է, էլի տվել։ Մի բան կա որ կանչում է, մի բան կա որ կանչուման ավելի բան հնչեցա։ Լավ, մի բան կա, ի՞նչ, այսինքն իշխանական քարոզ է սա։ Դե, նման կերպ քննադատել։ Դա արդեն, այսինքն նախկինների վերադարձի այդ ամեն ինչը դրանով սարսափեցնելը, ի վերջո այս իշխանության 4 տարվա հիմնական քարոշական զենքն է եղել։ Ինչ եղել է, բահանգած նախկինները չվերադառնում։ Այսինքն մենք բովանդակությամբ բանանենք։ Ասել է իշխանությունը, հիմա սա այստեղ է կրկնվում պետոյի տաղավարում, դրանից հետո հետևությունը ցանկացած մարդ կարող է հանգել։ Լավ, իշը քիչ ծրագրից խոսենք։ Այսինքն իշխանությունը կարծես թե կամ գիտենք, կամ չգիտենք, ավելի շատ գիտենք ինչ է ուզում։ Ինչ որ կեր չեն արտահայտում։ Չեմ սահմանազատում անել, խաղաղության պայմանագիր կնքել, գնալ ընտրություններ հաղթել, 27 թվին սահմանադրություն նոր ընդունել, մի քանի բան ասել են։ Դրանց էլ կանդրադառնալ իհարկե, բայց հիմա այս պահին ընդդիմության ծրագրերում վերաթարմացում ինչ որ բան եղել է, ընդդիմությունն ինչ է ուզում հարցի պատասխանը, բացի այն, որ իշխանափոխություն դա կա, հասկանում ենք, ճանապարհի հարցում վերջնական որոշում կա, հեղափոխություն 1, արտահերթ ընտրություններ 2, թե հերթական ընտրություններ։ Բոլոր գործիքները ուժի մեջ։ Առաջնային գործիք։ Բոլոր գործիքները։ Աշտանը ի՞նչ է կանել։ Ուղղակի Աշտանը հիմա այստեղից դուրս եմ գալու, գնալու եմ մեր դաշնակցության գրասենյակ, կարևոր հարցեր քննարկելու, ամբողջ օրը երեկոյան մեր Երևանի մարզային կոմիտե վերանորոգումից հետո բացում է Երևանի մեր քաղաքային գրասենյակը, ժողովասրահը, որը անվանակոչվելու է մի քանի տարի Երևանի մեր քաղաքային կոմիտեի նախագահ Գեղամ Մուշեղյանի անունով, ով առաջին ազատամարտի մասնակից էր, ապրիլյան քարոզարի մասնակից էր, 44-րդ առաջին օրը սեպտեմբերի 27-ին վաղ առավոտյան Արամ Մանուկյանի արձանի մոտ իշարած դաշնակցական հարյուրավոր այլ կամավորների մեկնեց մարտի դաշտ եւ այնտեղ նահատակվեց։ Հիմա եւ իր անունով ենք անվանակոչելու։ Լավ, շատ լավ։ Գլոբալ ինչ է կան, այ իմ նշած ճանապարհներից որն է հիմա ամենա բոլոր ուղղություններով, ազգային ժողովի ուղղությունը, մի ուղղություն է, որի շուրջ բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել, ունենք կոնկրետ գործողությունների ծրագիր, քննիչ անձնաժողովներ եւ այլն։ Իդեպ ասեմ, ամբողջ ամառվա ընթացքում եւս մի ուղղություն էր, որի մասին շատ էլ չէր բարձրացվում, ավելի շատ աշխատանքային պրոցեսեր, որը նաեւ հետագա քայլեր պետք է ենթադրեր։ Ազգային ժողովի ընդդիմադիր երկու խմբակցությունների պատիվ ունեմի եւ Հայաստան խմբակցության պատգամավորների ձևավորած աշխատանքային խմբեր եւ Արցախի հանրապետության ազգային ժողովի բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներով, նաեւ
Արցախի կառավարության ներկայացնել իրեն գրկելով գրեթե ամենշաբաթի աշխատանքային քննարկումներ, որովհետև Արցախի մեր տեղանված հայրենակիցների սոցիալ-տնտեսական հարցերը այնքան շատ է, այդ առաջին հայացքից է թվում, վայ, կառավարությունը այս ծրագիրը հաստատեց, բայց գործնականում առելի խնդիրներ կան, որոնք շուտ քայլեր ձեռնարկելու, այդ որ ասենք ընդդիմություն պարակտում, բան մեր օրինակը ասեմ, այդ քննարկումների արդյունքում ես եւ պատի ունեմ Տիգրան Աբրամյան, սոցիալ նախարարությունը Հայաստանի կառավարություն արցախցիների բնակարանաշինության ծրագիր կա, որը ամբողջությամբ տապալվել է։ Այդ ծրագրի հետ կապված բազմակետ գործողությունների առաջարկներ ներկայացրել են պատրաստակամություն այդ հարցերը քննարկելու ու բազմաթիվ հարցեր։ Ես մի օրինակ ասեցի, այսինքն առերույթ ամեն քայլափոխի վայ պարակ։ Առերևույթի մասին, պարոն Մանուկյան, փողոցային պայքար լինելու է, եւ ամենակարևորը դա Բագրատ Սրբազանի պայքարին զուգահեռ թե հենց դրա հետ է լինելու, այսինքն են քաղաքական բովանդակությունը, որ սպասում է տալուկը։ Մենք տարբերակում չենք դնում։ Գիտե, մեզ բոլորիս կարող է Բագրատ Սրբազանի ամեն շաբաթի այդ հանդիպումներով Սուրբ Աննայի բակում տեսնել կամ ցանկացած այլ դրվագում։ Երկու օր առաջ Արցախի Հանրապետության օրվա առիթով վերադարձ համաժողովը դաշնակցությունը կազմակերպել է, դուք եք հրավիրված, այնտեղ տեսակ որ Սրբազանն առաջի շարքում է։ Լավ, փողոցային պայքար, սպասենք թե ոչ։ Թե ավելի շուտ գնալու եք իմպիչմենտի ճանապարհ։ Ոչ, ամեն վարկյա, ցանկացած գործիք պետք է գործադրվի, բայց օթի մեջ կրակոտ չլինի։ Ի դեպ ասեմ, փողոցային պայքարի հետ կապած երեք չառաջորդ գիշերը վերաքննիչ դատարանը բեկանել էր առաջնատարի դատարանի որոշումը եւ այդ փողոցային պայքարի վերջին բանտարկված Գերասիմ Վարդանյանի մեր մյուս ընկերների գործը մի քիչ առաջին այդ փողոցային պայքարինը վերջին բանտարկված Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացիական քերոփը շատ այսպես ասեմ համես կրթված ամեն անգամ բանտում որ տեսակցության այն գնում գետին է մտնում որ այդ մարդը բանտում է կալանքի տակ էր վերաքննիչը փոխել էր որոշումը երեք կեսօրից հետո երբ որ արդեն դատարանի որոշումը փաստաբանը ստացավ մեր մյուս պատգամավոր մեր Սահակյանի հետ գնացել էինք արմավիր քրեակատարողական կար ժամանակում փաստաթղթավորում եղավ եւ քերոփին մեր մեքենայով էլ բերեցինք տուն այդ փողոցային պայքարը որ ասում եք փողոցային պայքարը այսպես չի որ մի օր միտինգ է երկրորդ օրը չկա այդ փողոցային պայքարի հետևանքները մինչեւ հիմա կա տասնյակներով տնային քաղաքի ենթարկվածներ, տարբեր վարչական հսկողության տակ եղածներ, քերոփը վերջին կալանավորվածներ, իրեք լավ էր, քերոփներ հայտնվեց ազատության մեջ։ Իսկ ասում են, որ իշխանությունը պատրաստում է որևէ տեսակի ընտրության, արտահերթի կամ հերթականի, արդեն քարոզարշավ է գնացել, այլն ընդդիմությունը այս առումով ինչ է մտածում, եթե լինի արտահերթ, այսինքն դրան նախընտրելի տարբերակներ։ Այո, ընդդիմությունը ցանկացած քաղաքական ուժ, ցանկացած պահի ֆորս մաժորային իրավիճակին պետք է պատրաստ լինի այդ թվում ընտրական գործընթացներ։ Ցանկացած է հակառակ դեպքում քաղաքական ուժ չի։ Լավ, բայց ասում եք որ Փաշինյանի իշխանությամբ ընտրությունը արդեն իսկ կեղծիկ է ու գիշեսնում են դες 21-ը։ Թե ես չասացի ընտրությունների մասնակցելու ենք, թե չի ասացի, պետք է պատրաստ լինեն։ Այլ հարց, եթե նման հարց առաջ գա, ինչպեսին կլինի դիրքորոշում։ Այո, արտերտ ընտրությունների դեպքում Փաշինյան չպետք է լինի վարչապետի պաշտոնակատար։ Այդ պարագայում եթե լինի, չեք մասնակցի, չգիտեմ, չգիտեք ինչ կանեք։ Նորից, այսինքն եթերներով ես չեմ սիրում խոսել։ Կգա օրը, այդ օրը կհասնի, այդ օրը հասնելու ժամանակ հստակ կլինի, թե ինչ ենք ասելու։ Իշխանությունն ասած որ 27-ին է լինում Հանրապետության հանրաքվեն։ Ընդդիմությունը պնդում է, որ դուք Ալիևի պահանջով հանելու եք սա, ասում են չենք հանելու դա։ Ինչի՞ 27-ին։ Այդպես իման չեն ասել։ Արտահայտության նախարարը ասաց այդ ընկերները ձեր ասած չկա փոփոխության մեջ։ Նախագիծ չկա, որտեղից ասեն կա թե չկա։ Նախագիծ չկա։ Թե որ ինչ որ հանձն ժողով են սարքել։ Բայց հստակ է, չէ՞, Ադրբեջանը ամեն օր ասում է, սրանք է ձերները կդրում են։ Ինչի՞ 27-ին դրեցին այդ պարագայում։ Ընտրությունների հետ դա կապ ունի։ Ինչն է շարժանի։ Գիտեմ, ինչ որ Փաշինյանը Ալիևից ինչ է խնդրել։ Հերթական անգամ խնդրել։ Ինչ է խնդրել։ Սեփական իշխանությունը պահպանելու հարցում ինչ որ մի տարբերակ է երևի խնդրել։ Սպասել մինչև ընտրությունները անցնի, այսինքն Հայաստանում
Սահմանադրական հանրաքվեի մասին այս իշխանությունը խոսել է 18 թվականին։ Մինչև հիմա սահմանադրական հանրաքվե չի եղել։ Ամեն անգամ ինչ որ բան է եղել, տապալվել է։ Ամենացայտունը 20 թվականին էր, երբ որ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագիր տպեցին սահմանադրական հանրաքվեի Արցախն էլ մեջը։ Մի երկու շաբաթ հետո այդ համաճարակը սկսվեց։ Բերնից հնչած, մի խոսք ասեք, որ ճիշտ է դուրս եկել։ Է, վերջինն էլ այդ չանրացանք, Պուտին, Ալիև ու միջանցք այդ երանկյունի մի տեսակ, որ նոյեմբերի 9-ն են հիշեցնում։ Ձեր կարծիքով Հայաստանն ի՞նչ պետք է անի։ Հայաստանը ասում է ժողովուրդ, ինչի՞ է մենակ 9-րդ կետը հիշեցնում։ Ես դրա համար էլ դեմ եմ դրան։ Ի՞նչ պետք է անի Հայաստանը, ընդունի այդ առաջարկը։ Հայաստանը, եթե մնում է ուժի մեջ, ուրեմն ամբողջական կատարվի։ Բա եմ ինչ եմ մեր դեպքում իրենց են ասում, դե ստորագրությունը հետ վերցրեք։ Ինչի հետ չեք վերցնում։ Իրենք են այսօր ղեկին, իրենցից պետք է պահանջել դիրքորոշում։ Առաջին նորմանից նոյեմբերին պարզ է եղել, որ դա կապիտուլյացիոն փաստաթուղթ է, բայց գլուխը կախ այս իշխանությունը պահպանել են այդ փաստաթուղթը, բոլոր կետերը իջիք են եղել, եկելացել էին 9-րդ կետին, ասում են չէ, այդ մեկը չէ, նաև խմբագրելով այդ 9-րդ կետի բովանդակությունը, այսինքն մինչև վերջ Նիկոլ Փաշինյանը բացատրել է իր կոդրատ ձեռքով այդ թղթիտակ որ ստորագրել է 9-րդ կետը ինչ է հասկացել։ Բարեր են, չէ՞, որ ինքնա չէ՞ սիրում ասել բարերի ստորակետերն ու ամեն տարի իմաստն է կարևոր։ Բա հասկացել է, որ հետո ընկել է կրակը, մեր երկիրը գցելով կրակի մեջ։ Այսինքն հիմա այդ կետը ընդունելը կրակից հանել է նշանակում, թե չընդունեն։ Չէ, նորից եմ ասում, եթե նոյեմբերին փաստաթուղթը շարունակելու է կյանքի կոչել, ուրեմն առաջի բոլոր կետերը պետք է լինեն։ Այդ թվում Արցախը, Արցախայություն, Արցախայության իրավունքները, խաղապահները, Հայաստանի հետ մնայուն կապը եւ այլը եւ այլը։ Հա, բայց մեր դաշնակից Մոսկվան չի շտապում դա անել, դրա մասին չի խոսում։ Լավ, ում հետ խոսի։ Ո՞վ է իրան ասել, որ խոսի այս հարցում։ Տեսել եք վերջի շրջանում Մոսկվայի հետ որևէ հարաբերություն։ Ինչ չկլասի Եվրոպայի թեկած պաշտոնյակը, ինչեւ կառավարության շենք տանում հանդիպում։ Շաբաթներ ամիսներով չեն խոսում։ Խոսածը մի անգամ վերջերս Մոսկվա գնալուց ինչտեր Արսենյան Գուրգերին Մոսկվայում դեսպան նշանակելու խնդրանքներ, որ համաձայնվեք էլի, ես մի քանի ամիսա չեք համաձայնում դեսպան նշանակել։ Այսինքն եթե իրենք ինչպես Բաքուն է ակտիվ աշխատում, Երևանն էլ ակտիվ աշխատի Մոսկվայի հետ, Մոսկվան ինչ որ բան կանի, ճիշտ է։ Նայեք, ակտիվ աշխատել, այսինքն աշխատի երկրի ղեկավարի կառավարության պարտականությունն ակտիվ աշխատել, հատկապես երբ որ իրավիճակը, եթե փոքր բան ասեմ, եթե ես օրվա կեսը իմ գործերը չանեմ, հաջորդ օր երկու անգամ ավելի շատ գործ կլծվի։ Այս մարդը ուրբաթորով գնում է Աբարան, ամբողջ օրը գյուղացիների հետ խորոված քյաբաբա ուտում, դա քարոշցությունը համարում, գիշերով էլ հետագա ուրբաթորով աշխատանքային օրով, դրանից ավել ի՞նչ եք ուզում, ի՞նչ եք ուզում։ Ասում են գնում, դրա բանը բարդեղ չեն դնում, որպես երկիր բարդեղ չեն դնում։ Պուտինը Ալիևի հետ խոսում, ասում լավ, զանգեմ Նիկոլին, կասեմ ինչ են խոսած։ Հետո էլի զանգում ապրեց։ Այս դրա համար ասում, տեսեք, գնացել են իրակ իրար հետ են խոսում, մեր դեմ մեր դիկունքում բան են անում։ Ոչ, նորից եմ ասում, ասում երեխան միջով չլացի, կուրտ չեն տալիս։ Մինչև Հայաստան որպես պետություն իր շահերի մասին չբարձրաձայնի եւ այդ բարձրաձայնելով չփորձի ակտիվ հարաբերություններ, որևէ բան չի լինելու։ Որը բան չի լինելու։ Աշխարհը փոփոխությունների մեջ է երրում, է հարաբերություններ փոխադարձ, տարածաշրջանային շատ ավելի գլոբալ օրինակ, ինչպես BRICS-ն է, այստեղ բանա, ալպիական մանուշակն է, իրանք իրանց թիթեր են նկարում, համերքանում հեծանիվ քշում, համերքանում ժողովրդին կուրացնում համերքներ, համեկ էլ ասֆալտը։ Այդ մի հարց էլ ճիշտ է, ու վերջիններ, այսօր առավոտյան Վալենտրանքային նախագծեր խմբից Վայո Վանիսյանը մի հետաքրքիր բան էր գրել, որի մասին էլի են հնչել այդ մտքերը, ասում են, այ ինչու դե պատասխանը կա դրա, ինչու է 30 տարվա քաղաքական միտք ունեցող Հայաստանում հոգևորականը առաջնորդում շարժում։ Այդտեղից բխեցնեմ հարցը, այ հոգևորականն է դեռ շարունակելու, թե գոնե մոտ ապագայում կտեսնենք, որ արդեն քաղաքական առաջնորդ ունի շարժումը։ Ոմպես վերլուծնել չեմ սիրում։ Ոմպես չէ, տեսեք, շատ գետնային է բանային։ Ես դեզ ասեմ, հայ ժողովրդի դեպքում հոգևորականի առկայությունը նույնիսկ քաղաքական process-ներում
պատմագիտոր են, պատմաքաղաքագիտոր են, նորմալ երևույթ է։ Երբ որ պետություն չենք ունեցել։ Ոչ։ Ոչ, սատարապատ, չգիտեմ, ավելի հերո մարդանա։ Հայ առաքելական եկեղեցու դերը հաշվի առնելով մեր եկեղեցու զուտ կրոնական կառույցից ազգային հոգևոր քաղաքական թեկուզ նաև ռազմական կառույց լինելով հանդերձ, այդ իրավունքը հայ առաքելական եկեղեցին ունի։ Հիմա տեսեք, նույն Վրաստանի վերջերս ակտիվ քննարկում է ուղղափառը քրիստոնեությունը որպես պետական կրոն հռչակելու։ Այսինքն այդ առումով այսօր շարժումը առաջնորդում է Բագրատ Սրբազանը եւ շարժման, այսպես ասեմ, առաջնորդությունը Բագրատ Սրբազանին։ Սրբազանը բաղկացի ժողովուրդ ջան, Արկադիին ես առաջարկում եմ օրինակ քաղաքական այսինչ դերակատարումը ստանալ, նորմալ կլինի հասարակությունը կընդունի։ Լիդերությունը նկատունը վերջում պետք է քաղաքական դառնա, չէ՞, պարոն Մարկյան, անձներ քաղաքական, որ դրանով փոխեք իշխանությունը։ Քաղաքական լիդերությունը փոխկապի մեջ չէ, կամ վեղարի մեջ չէ։ Սրբազանը քաղաքական այսօր ոգևոր քաղաքական շարժում է ղեկավարում։ Ի վերջո Սրբազանի վերջին ելույթներից մեկը, որ կար Սուրբաննայի բակում, ինքը լուրջ քաղաքական թեզեր էր, անվտանգություն, արտաքին հարաբերություն, պետական համակարգ, սոցիալական համակարգ։ Այդին, այսպես ասեմ, մենք համաշխարհային պատմության մեջ չենք եղել բազմաթիվ դերքեր, երբ որ հոգևոր մարդը, հոգևորական մարդը ամբողջությամբ ներծծված է եղել քաղաքականության մեջ, այդ թվում պետական բարձրագույն պաշտոններին։ Հա, այսինքն կարող է պոտենցիալ փոխարինել նաև Փաշինյանին, ճիշտ եմ ես հասկանում, հենց այդ ֆիզիկապես փոխարինել Փաշինյանին։ Հա, այսինքն չէ, Փաշինյանի անձը նկատի չունեմ, նկատի ունեմ քաղաքական գործիչ, վարչապետի աթոռից բաղադրել։ Կարող ես բաղադրել վարչապետի աթոռ։ Այո, շնորհակալ եմ շատ։ Հիշեցնեմ, Կիզակետում այսօր ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանն էր, Կիզակետի թողարկումներն ու շատ էլ տեսանյութ է դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։